պատասխանեմ։ Պատրաստ եք։ Հա, կարող ենք։ Անպայման։ Նախ առաջի հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, այդ թվում ձեզ, որ վերջին այս իրադարձությունները համացանցում շատ լայն տարածեցիք, դրա անհրաժեշտությունը կար, եւ շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր անդրադարձել էր տեղի ունեցած խայտառակ միջադեպին։ Քանի որ այդ միջադեպը համացանցում շատ բուռն է քննարկվել եւ բազմաթիվ զրպարտություններ ա տեղի ունեցել իմ նկատմամբ եւ ամբողջ իրականությունը մանիպուլյացել են, դրա այս պատճառով ես այսօր հրավիրել եմ այս ասուլիսը, պատասխանեմ ձեր հարցերին եւ այդ ամենը պարզաբանեմ եւ հստակ փաստերով հիմնավորեմ, որ այդ ամենը սուտ ա ելել։ Առաջի սուտը ուզում եմ անդրադառնալ նրան, թե իբրև, ինչպես որ համացանցում շատ բուռն տարածվեց, որ իբրև թե մանկապարտեզի տեսանյութում ես թաղապետին վիրավորել եմ։ Հիմա ձեր թույլտվությամբ ես հիմա կմիացնեմ այդ մանկապարտեզի հրապարակած տեսանյութը եւ բոլորս մենք իրար հետ կդիտենք հստակ փաստերով, այլ ոչ թե խոսքերով եւ կտեսնենք որտեղ եմ ես, որևիցե բառ, որևիցե մեկի հասցեին, այդ թվում թաղապետին վիրավորել։ Այս խոսափողերը, ահա։ Նայ, ՔՊԻ մանկապարտեզը սարքած մանկապարտեզի ճաքերն է այսի։ Ժողովուրդը տեսնում է, ժողովուրդը իրանց ասելիքը կասի, անկեղծ, ես ամենին խոսք չեմ տեսնում։ Հիմի նաև իմ հարցը Մասիվի թաղապետին է, այսինքն Վազգեն Սարգսյանի եղբոր կուսակցությանը, էլի, օրինակի համար։ Թաղապետը դուք եք։ Հասկանում եմ, որ ձեր կաբինետից ներքև ձեր քթի տակի այգիները նույնիսկ չեք մտնում նայում ինչ է, բայց մանկապարտեզը այստեղ, հասկանում եք, մեր երեխաներն են խաղում, հասկանում եք, այստեղ։ Այս քարը կբլվի կընկնի, հասկանում եք։ Բարոյականություն եք, հետ եմ գալու, նորից ստուգելու եմ։ Չեմ թողի, որ սենց այս վիճակում թողեք այս մանկապարտեզը։ Դուք եկա պոկվելու անգնի, հա։ Դոդում պիտի անեին, սվարդը։ Չէ, այս նորմալ է, ժողովուրդ։ Այս իշխանությունը, պաշտոնյաները աշխատանքային շրջաններ չեն անում։ Իրանց աշխատանքային Կաբինետից դուրս չեն գալիս այդ մարդիկ, վախում են։ Մեկ էլ նկարվելու համար են դուրս գալի։ Որ սենց գան, բուն խնդիրները տենան, փորձեն լուծումներ տան, որպես այդպիսի սենց գործ Վախում են ու չեն գա։ Վախում են ու չեն գա։ Ուրեմն մի օր որոշել եմ թող քաղաքապետերի հանգստան սենյակները շրջայց կատարել։ Տեսնեմ ինչ խմիչքներ եք դուք խմում։ Պատահական կլինի։ Անակնկալ ձեր համար։ Ձեն է լսում, հա։ Ամենաշատը, ամենաշատը երկու տարվա ընթացքում, երկու տարի հետո այս մանկապարտեզը նորից վերանորոգում։ Միանշանակ, նորից։ Ամենաշատը։ Երկու տարի չի ծառայ, ասեք Ամենաշատը։ Լավ խաբվել է։ Կանալիզացիան եկել է, լցվել է ստեղ ամբողջությամբ։ Հասկանում եք այդ հակասանիտարական վիճակը ինչ է տեղի ունենում։ Հավաքես մի ձևի լիներ, տանել լցնել արգիշտի մեկ հասցրել տաց կաբինետները։ Հիմա տեսեք ստեղ, էլի, ակունք իմաստության ՔՊ-ն։ Որտեղ լուկը ասֆալտել է, ժողովուրդ։ Պիտի փոխարենը բարձրացնեն, վերակառուցեն, նա, այս ասֆալտի մակերեսին են, բայց բռնել ասֆալտին, ասֆալտը փռել են դիտավորին, չի կատուկից, սենց բան ոնց կարող է։ Ժողովրդական լեզվով ասած, բերել են լուկը ասֆալտապատել են, հետո կանալիզացիան թվում է, ստիպված տեսել են, չէ՞։ Ու այս ասֆալտը լրիվ է, որ ուզենամ ձեռս գցեմ, քանդեմ, հաստատ կարողանալու եմ։ Ու նորից եմ կրկնում, այս ձևի փողերը մսխել, ոտս ցնդեցնել, ինչ հատ է ձեր ՔՊ-ական, նա տղեկ։ Ամոթ է, էլի շնորհք ունեցեք։ Գոնե փող ուտում եք, այնպես տեղ կերեք, որ երեխեքի վրա չուտեք այդ փողն, էլի։ Մանկապարտեզի վրա մի կերեք այդ փողն, էլի։ Ինչ պիտի անեն, ինչ պիտի անեն։ Դատեն ՔՊ-ականներին, բոլորի պատասխանատվության ենթարկեն ու բերեն նորմալ կառուցեն։ Ես հարցը ուզում եմ նաև տալ այդ ոլորտը համակարգող փոխքաղաքապետ Լևոն Հովհաննիսյանին։ Լևոն Հովհաննիսյան, ձեր երեխային կբերեք այս մանկապարտեզը։ Կարող է այդ ակունք իմաստությանն է դարձել պատճառը։ Ես չգիտեմ, բայց հստակ, ժողովուրդ ջան, հարգելի լրատվամիջոցներ, նոր ես միացրել էի պարոն Մանուկյանի հրապարակած տեսանյութը, որը ըստ իրանց առիթ է դառել, որ զանգահարեն եւ սպառնան։ Բոլորդ լսեցիք, որ հստակ իմ կողմից որևիցե մեկի հասցեին, այդ թվում թաղապետի, ոչ մի վիրավորական խոսք եւ առհասարակ ոչ մի նշում թաղապետի հասցեին որևիցե խոսք չի եղել։ Բացի այդ, համացանցում վերջին ժամանակահատվածում դեպքի վերաբերյալ շահարկվել է այն, որ մենք ներկայացրել ենք դա մանկապարտեզի աշխատանքները որպես ավարտված եւ այդ ինչ որ երեխեքներ են հաճախում մանկապարտեզ։ Հարգելի ժողովուրդ ջան, լրատվամիջոցներ ջան, ես որդեգրել եմ մի սկզբունք, որն այն է, որ ես երբևիցե սուտ չեմ խոսում, ներկայացնում եմ այն իրականությունը, որը կա, անհերքելի փաստերով։ Եվ հիմա կրկին պարոն Մանուկյանի հրապարակած տեսանյութից մի հատվածը միացնեմ, որում հստակ ես նշում եմ, որ այդ մանկապարտեզի աշխատանքները ընդունված չեն, բայց սակայն արդեն իսկ պետք է հանձնված լինեին։ Այսինքն մենք չենք ասել, որ այդ աշխատանքները ընդունված է եւ ներկայացնում ենք սխալ։ Այսինքն ինչպես կա, այդպես էլ ես ներկայացրել եմ։ Եվ հիմա միացնեմ այդ տեսանյութի այդ հատվածը։ Աշխատանքները չավարտված գնում է, բայց Հեսա, բանը չէ, հեսա։ կարողանում ավարտին հասցնել, որ մի հատ էլ չավարտած ենք նկարում։ Հենց հարցը դրանում է կայա։ Տեսեք, իմ գործողությունների մեջ ոչ մի զրպարտանք, վիրավորական ոչ մի խոսք չկա, ինչի առթիվ թաղապետը իրան թույլ է տվել, որ զանգահարի ինձ միտումնավոր եւ սպառնացել, ինչի ձայնագրությունը իր զանգի հրապարակվել է, հրապարակվել է այն բանի համար, քանի որ նա հերքել է, ասել է ես ոչ մի վիրավորանք չեմ տվել, հրապարակումը տեսանյութ ձայնագրումը դրա համար ա եղել, որ իրա սուտը ոչ մի ձև չկարողանան մանիպուլացնել։ Այսինքն, որից հետո նա վերահաստատել է, որ զանգել է եւ վիրավորել է, մտածված է։ Հիմա թաղապետի հարցազրույցից մի հատված եմ միացնում, որտեղ նա ասում է. Ես այո միտումնավոր եմ զանգել իրենց։ Ես այո միտումնավոր եմ զանգել իրենց։ Ես այո միտումնավոր եմ զանգել իրենց։ Ժողովուրդ ջան, տեսեք, թաղապետը ըստ իր խոսքերի միտումնավոր է զանգել եւ ինձ սպառնացել։ Այն դեպքում, երբ որ ես որևիցե վիրավորանք չեմ արտահայտել։ Եվ հիմա ասեք, իմ կողմից սադրանքը այդտեղ ինչու՞մ է կայանում, որ իրանց այս իշխանության թալանն ենք բացահայտում, կոռուպցիան, այդ է, եւ դրա համար տեսանյութով շատ պարզ հստակ երևում է, թե ինչպես եմ ես միայնակ բարձրացել եմ վերև, դուռը նորմալ ձևի ծեծել եմ, բացել եմ, հանգիստ տոնով խոսացել եմ, առհասարակ կոչ եմ արել, որ նրանք հանգիստ տոնով խոսան, որը իրանք հենց ինձ վիրավորել են եւ հետևից հարվածել են եւ խմբակային ինձ վրա հարձակվել են, այդ տեսանյութը բոլորս էլ տեսել ենք եւ